շանտաժն ու սադրելը Նիկոլ Փաշինյանին բնորոշ վարքագիծ են։ Իր կենսագրության մեջ եթե նայենք, նման դրսևորումների պակաս չենք զգա։ Սադրելու հետ կապված մարտի 1-ին ինքը սադրեց թռավ, կոպիտ ասած, փախավ, հա։ Հետո էլ հպարտ պատմում էր, հա, թե ոնց գնաց ու թաքնվեց տարբեր ծափիկերում, ծլկեց դեպի վայր, ծլկեց։ Ինչ էր ասում, արմատուրա, բուլիժնիկա, բան վերցրեք, պաշտպանվեք, իբր եւ այլն։ Ու այդ մարդը հիմա խոսում է բռնության դեմ։ Այդ մարդը, որը ասենք բռնության պապան կարելի է համարել քաղաքական դաշտում, խոսում է բռնության դեմ։ Մարտի 1-ին այնտեղ ոստիկանին, որ բռնության էին ենթարկել, ասում էր ես հպարտանում եմ, դուք ասում եք ոստիկանին, ոստիկան չէր, սրիկա էր, թե ստահակ էր, ինչ էր, շատ լավ է կարել, այդպես խրախուսում եք բռնությունը։ Հիմա այդ մարդը խոսում է բռնության դեմ։ Հա, կերպարանափոխվել է հրեշտակի թևերը։ Այսինքն մարդ, որը ասենք հայկական քաղաքական դաշտում կարելի է համարել մարդու, կարելի է համարել բռնության հիմնադիրներից մեկը, այսինքն այդ տրամաբանությունը մտցնողներից մեկը, հիմա խոսում է բռնության դեմ կամ իր այդ քպական եսիմինչերը